Եւ ընդհանրապես հայ հեղափոխական դաշնակցություն այդ երեք բառից, բառակապակցությունից երեքն էլ սուտ է։ Հայ չի, հակահայ է, հեղափոխական չի, այլ հակահեղափոխական է եւ միայն սպասարկում է կայսերաֆաշիստական Ռուսաստանի շահերը, եւ դաշնակցություն էլ չի, այլ դա մի աղանդ է, մի խումբ մարդկանց, ովքեր իրենց անձնական հարցերն են լուծում, թքած ունենալով այն մարդկանց, ովքեր 120 տարվա գաղափարներին, որի նպատակն էր անկախ Հայաստանը, ուղղակի դավաճանում են։ Դե նույնը տեսնում ենք նաև այստեղ։ Նույնն էլ այստեղ է, եւ սա ինչ է նշանակում, որ այս կազմակերպությունը, ինչպես եւ Քաջազնունին 100 տարի առաջ էր գրում, իրագործելու ժամանակն է, անելիք չունի այլևս։ Եւ հակահայ, հակահայաստանյան գործունեությունը Հայաստանում պետք է թույլ չտրվի ուղղակի օրենքով։ Ընդ որում այդ թե ինչ օրենքով, ինչի հիման վրա օրենքով, ես այդ մասին բազմիցս մամուլի հետ իմ շփումներում խոսել եմ, այդ թվում նաև ձեր տաղավարում։